շատ հիմնավոր պատասխանը ունեմ այն փոքր լրացումն է։ Ես կարծում եմ, որ մենք ոչ մի ձևով չպետք է մտածենք այդ բնակավայրերից տեղանված քաղաքացիների սոցիալական խնդիրների մասին, այլ պետք է մտածենք ճիշտ հակառակի մասին, հատկապես այս շրջանում, հատկապես այդ երեք բնակավայրերում ինտենսիվ բնակեցման ծրագրեր իրականացնելու մասին։ Եվ նույնիսկ Արցախի այլ շրջաններից տեղահանված քաղաքացիները, որոնք այսօր ունեն բնակարանային ապահովության խնդիրներ, ապա այդ խնդիրները այսօր առաջնային պետք է լուծում ստանան Բերձորում, Աղավնոյում և Սոսում։ Առաջնային, ես եղել եմ հանդիպում եմ ունեցել Արցախի տարածքային կառավարման և երիտասարդների նախարարի Հայկ Խանոմյան։ Եվ պարտվում որ այսօր Արցախի կառավարությունը այդ բնակավայրերում բնակեցման ծրագիր չի լուծում։ Հակառակը, այսինքն հիմա մենք այդ բնակավայրը պիտի բնակեցնենք, ռուս խաղապահների խնդիրը Արցախում հայ բնակչության անվտանգության ապահովումն է, որտեղ որ այդ բնակչությունը ապրում է, ընդդեմ այդ բնակչության ապահովումը իրականացվի։ Եվ ուստի այդ ապահովումը որևէ խնդիր իրան չի դնելու, խնդիրը գալիս է միայն Հայաստանի եւ Արցախի իշխանություններից։ Հիմա այդտեղից էլ որ գալիս է միանգամից երկրորդ հարցի, Արցախի սահմանադրությունը հիմա էլ է նախատեսում հնարավորություն Արցախի նախագահի պաշտոնան անելով կամ հրաժարականի դեպքում ինչ պետք է, Արցախի ազգային ժողովի նախագահը փոխարինում է Արցախի նախագահին մինչև նոր ընտրությունների անցկացումը։ Իսկ Արցախում նոր ընտրությունների անցկացումը որևէ խնդիր չի, որովհետև պատերազմից հետո Արցախում արդեն իսկ անցկացվել են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ մի շարք համայնքներում, այդ թվում Մարտունի քաղաքային համայնքում։ Այնպես որ այդ դա ոչ մի պարագայում ավելի վտանգավոր չի, քան Արայի Հարությունյանի պաշտոնավորումը նախագահի պաշտոնավորումը։ Գիտեք, դա պետք չի մտածել, որ միայն Հայաստանի բան, չնայած Հայաստանը, հիմա ասում եմ, նայած ինչ պետական ծրագիր է, տեսեք այսօր մարդ իրավների պաշտպանել Արցախը, ասում եմ, որ աջակցություն է տրամադրվելու այն մարդկանց, ովքեր որ ընդեղից տեղափոխվեն այլ բնակավայրեր, չէ՞։ Պետք է մտածեմ ճիշտ հակառակը, զրո աջակցություն այն մարդկանց, ովքեր Բերձորից դուրս կգան, աջակցություն այն մարդկանց, ովքեր կգնան Բերձորում ապրելու, եթե պետությունը փող ունի աջակցության տրամադրմանը, չէ՞ տրամադրում բնակավայրից դուրս գալու ցողին, այլ աջակցությունը պետք է տրամադրեն բնակավայր գնացողին, փող ունեք դրա համար պիտի դա, ու հատկապես հիմա, հատկապես ես շրջանում, Բերձորում ինչքան դատարկ ու կապի դուրը բացեն մտել, իսկ չնայես սեփականության, թուրքը որեկավ սեփականության վկայականներ, նա նայելու դա ինչն է նայելու, դուրը բացեն մտել, բնակեցնեն այդ բնակավայրերը, գյուղը պիտի, այնտեղ ավելի շատ մարդ լինի, բանկի մասնաճյուղը նորից բացեն, գործարկեն, խանութներում առևտուրը լինի, համերգներ լինի, մշակութային կյանքը լինի, որ հատկապես այս օրերին, հատկապես հիմա որպեսի մարդիկ դեզ ընդդեմ այդ մեխանիզմները կան, այսօր ուղղակի մեխանիզմները կիրառվում են բնակավայրերը դատարկելու համար, այսօր Արցախի նախագահը ազգային ժողովի պատգամավորի հարցի պատասխանը ասում է, մենք միևնույնն է պիտի Բերձորը շրջանցենք, ի՞նչ է Բերձորը շրջանցենք, քեզ չշրջանցենք։ Ժողովը կարելի է մենք երկուսն թե